Կողմ 63 դեմ 1 ձեռնպահ 32 որոշում ընդունվել է։ Ազգային ժողովում երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունվեց Եվրոպական միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքի նախագիծը։ Հայաստան խմբակցությունը քվեարկությանը չմասնակցեց, իսկ Պատիվ ունեմ խմբակցությունը օրենքի նախագծին դեմ քվեարկեց։ Անդամակցությունը լինելու է հանրաքվեով, ժողովուրդը, երբ որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ կլինի անդամակցել Եվրոպական միությանը, այդ իրավական ակտը ընդունելու է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը հանրաքվեով։ Սա մեկնարկի վերաբերյալ գույքագրում է։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության падգամավոր Գեղամ Մանուկյանը դեմ է, որ Հայաստանն այսպես ասած սլանա դեպի Եվրամիություն։ 60,000 այն քաղաքացիները, որ անցնող ամիսներին ստորագրահավաքով իրենց ստորագրությունն էին դրել, որ Հայաստանը սլանում է դեպի Եվրամիություն, նախագծում որպես ժողովրդի կամարտահայտություն էին ներկայացնում։ Եկավ հասավ երկրորդ ընթերցում, կառավարությունը որոշեց, որ այդ 60,000-ը ժողովրդի կամարտահայտություն չէ։ Ձեր կամարտահայտությունը հանեցին դրեցին մի կողմ։ Եվ հիմա էլ այլևս ժողովրդի կամարտահայտությամբ չի, որ ազգային ժողովում բերել են Հայաստանը սլանում է դեպի Եվրամիություն։ Հայաստան խմբակցության կողմից ներկայացված պետական կենսաթոշակների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծն ԱԺ-ն չընդունեց։ Դեռ 3 իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հայտարարել էր, իրենք դեմ են օրենքի նախագծին։ Կառավարության ծրագրով այն թիրախը, որը սահմանված է, ըստ էության մենք շարժվում ենք դեպի այդ թիրախը եւ ընդդիմության կողմից ներկայացված նախագիծը դա նույն թիրախին հասնելու փորձ է, պարզապես օրենքի օրենսդրական կարգավորմամբ մենք նշել ենք, որ մենք մեր հանձնառության տերն ենք եւ շարժվում ենք այդ ուղղությամբ, քանի որ հարցը նաեւ որոշակի էմոցիոնալ կողմ ունի եւ մեր ընդդիմությունը փորձում էր երեք եւս շահարկումներ անել, թե իբր քաղաքացիական պայմանագիրը դեմ է թոշակների ավելացմանը, ես հերթական անգամ ուզում եմ նշել, որ 2018 թվականից մինչ այսօր մեր կառավարությունը ըստ էության Հայաստանում նվազագույն թոշակները ավելացրել է տարեկան 380 միլիոն դոլարի չափով։ Ընդդիմադիրներն արձագանքում են։ Քանի որ պարոն Կոնջորյանը որոշեց, որ անպայման անդրադառնա իրենց հերոսական ջանքերին, հարգելի հայրենակիցներ, ասեմ, որ բարձրացվող թոշակները ոչ միայն հեռու են իրենց իսկ տված խոստումներից, այլ նաև Հայաստանի պետական պարտքը այս տարիների ընթացքում շուրջ աճեցրել են մոտ 7 միլիարդ դոլարով։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին խաբելու չափ սահման գոյություն ունի։ Ուրեմն սիրելի քաղաքացիներ, քանի որ կենսաթոշակները ավելացվել են մի քանի հազար դրամով, իսկ օրինակ նախարարների աշխատավարձերը կրկնապատկվել են, այդ թվում նաև ժամանակին գաղտնի հրամանով, պատիվ քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը որոշեց դնի բազմապատկի բոլոր թոշակառուների թիվը բազմապատկի այդ մի քանի հազար դրամով ու այդպես ներկայացնի որպես մանիպուլյացիա, տենց լավ չի, ես 7 տարվա ընթացքում տված թոշակները իրար գումարեք, տենց ներկայացրեք, խաբեք ժողովրդին։ Խորհրդարանը քննարկում է падգամավոր Հովիկ Աղազարյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու միջնորդությունը։ Այն ներկայացնում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը։ Աղազարյանը կասկածվում է մանր եղջերավոր անասունների արտահանման ժամանակ 2 ձեռնարկատիրոջ հովանավորչության մեջ։ Տալ համաձայնություն ազգային ժողովի 8-րդ գումարման падգամավոր Հովիկ Հովսեփի Աղազարյանի նկատմամբ 2 դրվագով քրեական հետապնդում հարուցելու մասին։ Նշեմ նաև, որ մյուս անձանց վերաբերյալ քրեական վարույթի մասը անջատվել է արդեն եւ ազգային ժողովի նիստից հետո վարույթն ամբողջությամբ կուղարկվի դատարան։ Շնորհակալություն, այսքանը։ Աղազարյանը վրդովվում է։ Արդյոք դուք կներեք, չի խախտվում իմ պաշտպանվելու իրավունքը, սահմանադրական իրավունքը, եթե դուք գործը մի մասը վերցնում եք եւ ուղարկում եք դատարան, եւ այն մարդը, որ հիվանդ մարդ է, կարող է պատահի, չգիտեմ ինչ մեղքեր իր վրա վերցնի, մենակ թե շուտ բրծես ամեն տանջանքից եւ դատարանի որոշումը լինի, որ ինքնին կաշառք առաջարկել, բայց այն պաշտպանվելու իրավունքը որտեղ մնաց, տեկին դատախազ։ Դուք ստացել եք նաև վարույթ չնախաձեռնելու արձանագրությունը եւ դրա հետ որևէ անհամաձայնություն չեք ունեցել։
Որևէ գրավոր փաստաթուղթ դրա մասին չկա։ Գեղամ Մանուկյանը դժգոհում է գլխավոր դատախազի հարցերին պատշաճ պատասխան չտալու մոտեցումից։ Սովետի ժամանակ մեկը սպիտակ թուղթը պատին կպցնում է, միլիցիան ասում է ինչ ես անում, ասա թռուցիկ եմ կպցնում, բայց բան չկա գրած, ասում մեկը բոլորը գիտեն։ Հիմա դուք որքան էլ խուսափեք որոշ հարցերի պատասխանելու, որ կապ չունի այս միջնորդության հետ, որքան էլ փորձեք, որ այն խեղճ քննիչները քրտինքը ճակատների մի ամբողջ տարի քննեցին մինչև համոզվեցիք, դրա համար հենց հիմա մտակ ազգային ժողով Հովիկ Աղազարյանի անձեռնորդության բոլորին էլ հայտնի է, որ Հովիկ Աղազարյանի այդ չոր կողության պատճառով դուրս չեկավ, մանդատը չդրեց, դրա համար դուք այսօր այստեղ եք։ Դուք հիմա կատարում եք քաղաքական պատվեր, Տիկին Վարդապետյան։ Հովիկ Աղազարյանը հստակ պատկերացնում է, թե այս ճնշումներն ինչպես կավարտվեն։ Հիմա անձեռնի խելությունից գզեկին հաջորդը կլինի խափանամիջոց կանանք։ Բնականաբար տրամաբանությունը, ճնշման տրամաբանությունը պիտի գնա այդ ուղղությամբ, հակառակը չի կարող լինի, բայց ես նույնիսկ եմ ասում դրան պատրաստ եմ։ Հասմիկ Վահրադյան, Արմալուր։